Չերդ գիտեք 2020 թվականի հոկտեմբերի 4-ին Շուշիի մշակութի տան հրթիրակոչությամ որոշման համամասների մասին։ Ոստիկանությունում տիրող հանցավոր բարդակի ու ոչ կոմպետենտության մասին։ Ոստիկանության Շիրակի Լորվա ու Տավուշի մարզային վարչությունների մոտ 500 ծառայողներ հոկտեմբերի 4-ին արկվում են ռազմաճակատ։ Լորվա մարզային վարչության պետ գնդապետ Տիգրան Կարապետյանի հրամանատարությամբ Երբ ավտոշարասյունը հասնում է Շուշի, Ստեփանակերտում օթային տագնապ է միանում եւ որոշում է կայացվում առայժմ կանգնել Շուշիում։ Տիգրան Կրապետյանի հրամանով 500 ոստիկաններ տեղակայվում են մշակույթի տանը, դրան ու կողերուն։ Ոստիկանների մոտ որոշակի բուղոք է սկսվում առայն Որինեշ չեն դրամադրել կանաչ կամ ուֆլիաժ և ռազմաճակատ են ուղարկվում կապույտ կամ ուֆլիաժով։ Գնաբեր Караպետյանը ոչ կարողանում է ըստիկանների համոզել, որ շ라운ագեն ճանապարհը ոչ, ճանապար, ոչ էլ կարողանում է կանաչ համազգեստ կտնել։ Ոստիկանների հետ քննարկման համար շուրջի ժամանում պաշտոնության բանակի հրամանատարի ազնագազми գզով տեղակալ ողորմաձիկ Արտուր Սարգսյանը։ Արанց դիտակցելու, որ 500 հոգու միտեղ հավաքելը արդենից շատ վտանգավոր է, ոստիկաններին հրահանգում է նկուղից բացրանալ դահլիճը։ Դալիջում հավաքվելու պահին հենց բալիստիկ հրտիրը հարվածում է Շենքի տանիքին, որի արդյունքում 27 ոստիկան մահանում է, շատերը վիրավորվում։ Քիչան Զարման Մամբաջանյանի հետ իմանում ենք, որ նման բան է եղել։ Արա գուև ովվում են օգնություն ցուստալու եւ դառնում ակարդանտեսը տոտալ բարդագի։ Տեղական մնակության այդ խոսելով գտնում ենք հարվածից հետո տարբեր տեղեր ապաստանած Տավուշեցի ու Լորեցի ոստիկաների խմբերի։ Մեջները կային վիրավորներ, որոնց դեր ովևէ մեկը օգնություն չէր ցուցաբերել։ Խմբերը չգիտեին իրար մասին, չգիտեին, թե ով ու որտեղ է իրենց հրամանատարը։ Քիչ անց թալմ լվացված ավտոներով ու փայլող կոշիկներով շշի էր ժամանում ոստիկանության ռեկավար կազմի պատվիրակությունը, որն անգամ ճուներ այդ 500 ոստիկաների ցուցակը, գողափար չուներ հարվածից հետո տարբեր տեղեր ապաստանած ոստիկաների գտնվելու վայրի մասին։ Տեղյակ չեր, թե քանիսն են զո վել։ Երբ մենք տեսանք, թե ինչպես էր ըստիկանության ռեկավարությունը Շուշիի բաժնում նստած այստեղ այնտեղ զանգելով փորձուն բարձել, թե ովքեր են եղել 500 հոգու մեջ, չհավատացինք մե աճքերին։ Եվ նույնիսկ այդպես կազված ցուցակում չկային Իմ ու Բաբաջանյան Արմանի կողմից հայտնաբերված փրկված ոստիկաններից որոշները։ Այդպես էլ բարձ չդարձավ, թե ինչպես ադրբեջանցինեն իմացա մշակույթի տանը 500 ոստիկանների արկայության մասին բայց 500 ոստիկաններին մշակույտի տան դալիճում հավաքելու հրամանը յեղել է հանցավոր հրաման, որի արդյունքում հնարավոր դարձավ բալիստիկ հրթիռի հարվածով 27 ոստիկան սպանել ու մնացածին դեմորելիազացնել։ Նույնիսկ մնացած քիչ ստացածները բարեապես այլևս ռազմական ճակատ ուղարկելու վիճակում չէին, եւ ռազմական ճակատը չստացավ 500 թան մուժերով մարտիկ։ Վաղը Ազգորթյա մասին հաղորդում կտանք ակնկալելով որ 500 ոստիկաներին մշակույտի տաննկուղից դուրս գալու եւ դալիճում հավակվելու հրամանտալը կարժնա քրեայ իրավական գնահատականի բայց նույնիսկ եթե գնդապետ Տիգրան Կարապետյանը ով այժմ արագածոտնի վարչության պետն է ենթարկվի քրեական պատասխանատվության միևնույնն է պետք է հաշվի առնենք որ խնդիրը համակարքային է Լորվավոս ցինկանապետին երբեք ոչ մեկ չի սովորեցրել, որ կան բալիստիկ հրթիռներ ու թե ինչ hani ու ինչ չանի, որ յենթականերին դրանցով սպանվելու վտանգի տակ չդնի։ Հաջորդ առավոտյան իննակարած կադրերում հստակ երևում է, որ հրթիռի պայթյունը չի հասել նկուղերին, եւ եթե նկուղերից ոստիկանները չբերվեին դալիջ, ոչինչ չէր չլինի։ Այս մասին գրում է ԻԿՊ համակարգող հայան խորրթի անդամ Դանել Յոնիսյանը իր Facebook-յան էջում։